Ուրեմն մեր պահանջը, մենք տեսնում ենք, որ անգամ պարտությունից հետո, անգամ 44-օրյա պատերազմում հարսանագրած է, աղետալի պարտությունից հետո, մեր քաղաքականությունը չի փոխվել, պետական քաղաքականությունը չի փոխվել դեպի ռազմաշինարարության զարգացում։ Ուղիղ 1 տարի առաջ այս օրը նորից բայրաքարներով ադրբեջանցիները հարձակում գործեցին եւ ելի նույնպես մենք անպաշտպան ենք, ինչպես որ 44-օրյա ժամանակ, եւ ես վստահ եմ, այսօր էլ նույնպես մենք անպաշտպան ենք, այսինքն մեր պահանջն այսպեսին է, ռազմաշինաբերության զարգացումը դարձնել պետական քաղաքականություն, վերել օրակարգ, այսպես ասած առաջին պլան։ Այս օրերին, ինչի հենց այս օրերին, մենք տեսնում ենք, որ տարբեր խրախճանքի միջոցառումներ են կազմակերպվում, տարբեր փառատոններ են կազմակերպվում, հիմա տեսնում ենք, որ տարբեր երկիշներ են հրավիրվում միջազգային, հա, Արդա Սամանյան, Օդար Երգյա, եւ աստղաբաշխական գումարներ են ծախսվում այդ երկիշներին Հայաստան բերելու համար, իսկ ռազմաշինաբերության զարգացմանը ոչ մի կոպեկ։ Մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունում կան տարբեր խմբեր, ովքեր կամավոր կերպով փորձում են նույն ասենք բարելակթարների դեմ հակաբարելակթարական միջոցներ ստեղծեն, անօթաչու սարքեր ստեղծեն, ռոբոտ հարձակվողական, ռոբոտ պաշտպանվողական տարբեր զինատեսակներ ստեղծեն, եւ պետության կողմից, իշխանության կողմից, բացարձակ կներեք, էլի բացարձակ տեսնում ենք, որ զրո ուշադրություն է, եւ մեր պահանջը հստակ է, մենք այստեղ ասում ենք այո ռազմաշինաբերությանը, ոչ խրախճանքի ժանդակտի պահին եւ ոչ տեսարան զվարճանքներին։ Մեր պահանջը պարզ, հստակ է, ճիշտ ասած պատերազմից հետո կանքը այսպես որպես ցին ակցիա չէր նախաձեռնել դերևս, սա առաջինն է։ Մինչև պատերազմը մենք ունեցել ենք մի քանի օրակարգեր, Ստամբուլյան կոնվենցիայի, վավերացմանը, ունեցել ենք Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը եւ ունեցել ենք Նաիրիդի վերագործակման պահանջը։ Մեր պահանջներից երկուսը մենք հասել ենք, Նաիրիդինը դեռևս չենք հասել, եւ ես հստակ եմ, որ Նաիրիդի վերագործակման պահանջը էլի օրակարգ կգա։ Հիմա մենք ռազմաշինաբերության զարգացումը վերցնում ենք, որովհետեւ այսօր տեսեք հիմա ինչն է կաշկանդում մեզ։ Մեզ կաշկանդում է Արցախ հայությունը, շրջափակված է 235-ից ավելի, մենք այսպես անվտանգային խնդիր ունենք։ Եվ այս պահին շատերը ասում են հիմա այս պահին միգուցե շեղող է։ Ես մենք վստահ ենք, որ շեղող չէ, ռազմաշինաբերության զարգացումը հենց այն անկնակարային կետն է, որով մենք կարող ենք շրջադարձ կատարել եւ որով կարող ենք Հայաստանի Հանրապետության այսօրվա անպաշտպան վիճակը, այս հա, այս հողորդացող հարևանի այս քիթը բարձր պահած այս վիճակը մենք կարող ենք փոխել, եւ մենք հավատում ենք, որ սա ռազմաշինաբերության կարող է։ Պարոն Ջախալյան, դուք մի բան եք պահանջում, որ ռազմաշինաբերության զարգացումը, որ մեր պետությունը, մեր ղեկավարությունը անգամ չի կարող իր տրամադրած գումարներով, հա, վճարած գումարներով զենք բերել Հայաստան, այսինքն ասում են կողոտվել են, զենք չկա։ Իսկ ինչի մասին խոսքը կարող լինել, եթե մենք անգամ չենք կարող առնել ու մնաց ռազմաշինաբերության զարգացումը։ Նախ ձեր տված հարցը եւս մեր պահանջը ավելի լեգիտիմացնում է, ինչի մենք ընդնեինք դեռնեդուր աշխարհի այս կամ այն երկրից զենք փնտրենք, եթե հայկական միտքը, հայկական պոտենցիալը, հայի պոտենցիալը ի վիճակի է ինքը զենքեր ստեղծել ու ժամանակակից զենքեր ստեղծել, եւ հենց այս խնդիրը, որ մենք ուշտեղ զենք ենք պատվիրել եւ չեն կարողանում հասցնել Հայաստան, առավել եւս դարձնում է մեր պահանջը օրակարգային։ Մենք պետք է մինիմում մեր անվտանգային հարցերը կարողանանք լուծել, մենք պարենային անվտանգությունը եւ ռազմական անվտանգությունը մենք պետքա կարողանանք ավտոնոմ կազմակերպել, անգախ մենք մեր ուժերով պետքա կարողանանք կազմակերպել Հայաստանի Հանրապետությունը։ Այո, մենք դեմ չենք օդարների զենք դնելու, դեմ չենք, բնականաբար անհրաժեշտ է, բայց երբ որ մեր պոտենցիալը չի օգտագործվում, սա մեր համար հանցավոր է, անթույլատրելի է, եւ պետք է սա Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գիտակցեն, որ այսօր որ այս գումարները ծախսում են, տեսեք, ասում են 8 միլիոն դոլար են տրամադրելու Ջենիֆեր Լոպեսին, չգիտեմ, 1 միլիոն միտեր են ծախսում, 5 միլիոն միտեր են ծախսում, անգամ հրապարակումներ եղան, որ 23.5 միլիոն դոլար պետք է տրամադրեն, այս անուններ չեմ հիշում ինչ էր, հա, ինչ որ այդի մեզ համար զրո արժեք ունեցող, հա,
հիմա սա հանցավորություն է։ Սա ուրիշ բան է, իշխանությունները կամք չունեն։ Մենք այստեղից կարող ենք խոսել, որ իշխանությունը նման քաղաքականություն, նման ցանկություն չունեն ռազմաճանապարհությունը զարգացնել։ Եվ հենց դրա համար էլ որ մենք այսօր այստեղ ենք։ Եվ ես կոչ եմ անում մեր քաղաքացիներին, որ անտարբեր չլինեն, անտարբեր չլինեն։ Կարող է թվա մարդուկ է, ասենք Նաիրիդի հարցը։ Թվա մարդուկ է, բայց մարդուկ չէ։ Հենց մեր անվտանգային հարցերի կարևոր բաղադրիչներ է։ Ձե, թվա ռազմաճանապարհություն զարգացումը։ Պատկերացրեք 150 ռազմագերության, 150 ռազմագերության կարող են 200 հազարական դոլար բաժանել։ Այս գումարներով, որ հիմա իրանք տալիս են մի երկու ժամ, որ երկ հնչի Երևանում, իրանք 150 ռազմագերության կարող են 200 հազարական դոլար պահանջել, բաժանել, որը որ ես վստահ եմ, շրջադարձային կլինի հայկական զին արդարադրության մեջ, որը որ չենք փաստացի մենք չունենք էլ այսօր, անգամ փամփուշտի արդարադրություն մենք փորձեցինք կազմակերպել եւ չկարողացանք, եւ որ պատերազմի օրերին մեր վրա իրենց արգելը չէր դադարում, իրենք երբ որ ռմբակոծում էին, չէր դադարում, մեր կողմից ասենք մի հատ, հետո մի ժամից հետո նորից մի հատ, հետո մի ժամից էլի նորից մի հատ, հարց էի տալիս, ինչի էլի իրենք այսպես լստում են։ Այդ իրենք չեն պատրաստում պատերազմի, մեր իշխանությունը պատրաստում է խաղաղության, ոչ պատերազմի։ Դուք ճիշտ եք ասում, անկեղծ ասած, ախր ես հոգնել եմ դա ասելուց, ցավոք մեզ ոչ մեկ չի հարցնում, մենք ինչ ենք պատրաստում, պետք է մենք սա ճիշտ հասկանանք, էլի, մեզ ոչ մեկ չի հարցնում, թե մենք ինչ ենք պատրաստում, այնպես չի, որ 44 օրյայից առաջ մեզ հարցրեցին, մենք պատերազմ ենք պատրաստում, մեր վրա հարցակվեցին, մենք հասկանում ենք, որ մեր թշնամու ախորժակը էլ ավելի գրգռված է, մենք հասկանում ենք, որ մեր թշնամին, ես վստահ եմ, որ դա ժամանակավոր է, ճիշտ ասած մի ակցիա էլ էի մտածել, ուզում էի մի հատ գալստուկ բերել էստեղ տալ, որ փոխանցի իր գործընկերոջ չէ, բայց դերևս ժամանակը չի, որ ինքը ծամելու բան ունենա, ես վստահ եմ, որ այդ օրը գալու, ամեն մենք տեսնելու ենք, թե Ալիևը ոնց է փնտրելու իր գալստուկը, որ ծամի, հեռու չէ այդ օրը, բայց մենք եկեք մեր անելիքը անենք, մեզնից հասանելիքը անենք, մենք այստեղ պատերազմի մասին խոս չկա, այստեղ ընդհանեն խոսաբերությունը զարգացնենք, որպեսզի մեր վրա հարցող ագրեսողի կարողանանք, այսպես ասած, ադամները ջարդենք, ժողովրդական բառով ասած, եւ որ հարցակվեն մեր վրա, մենք ով է երաշխիք տալիս, որ Ալիևը մեր վրա չի հարցակվում, մենք երաշխիք ունենք, շատ հակցնում որ պատրաստում է, ուրեմն ի՞նչ է մեզ մնում, է էլի խաղաղություն ուզենք, ամենաշատ հավատացեք, ով որ պատերազմի մասնակցել է ամենաշատ խաղաղություն ինքն է ուզում, այսօր թող իրենք սուտ չխոսեն, իզնի շատ խաղաղություն ոչ մեկ չի ուզում, բայց ես մի բան գիտեմ, երբ չեն հարցակում, թեկուզ լինի փողոցում, թեկուզ լինի քաղաքականության մեջ, երբ որ դու ուժեղ ես, ամբուր կանգնած ես քո հողի վրա, այդ ժամանակ մեր ասած սա է, որ մեր հողի վրա ամուր կանգնելու ճանապարհը ուղիղ անցնում է ռազմաճանապարհության զարգացումով, եւ մենք պահանջում ենք, այնպես չի, որ մենք եկել ենք խնդրողի դերում, չէ, մենք պահանջում ենք, եւ ինչ էր ասածս, այո, մենք այսօր այդպես հոգեկան մեր վիճակը, մնացած ռեսուրսային վիճակը այդքան չի ներում, որ մենք ամենօրյա ակցիաները սկսենք, չնայած եթե ունենանք անպայման ամենօրյա ակցիա, բայց առնվազն ամիսը մեկ անգամ, ամեն ամսի առաջին 5 շաբթին մենք այս մեր պահանջին գալու ենք, հետամուտ ենք լինելու, եւ այնքան ժամանակ, մինչեւ սա դառնա օրակարգ եւ ծունները հաշվի նստեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգ լինելու իրավունքի հետ, իրենք պարտավոր են ապահովելու մեր անվտանգ լինելու օրակարգը, եւ այդ օրը այդ անվտանգությունը թղթերով չեն ապահովելու, ինքն է խոստով անեց, ինքն էլ ասեց, որ այդ ախր պայմանագրեր ունենք, որոնք որ ամեն օր խախտվում են, ինչի մասին է խոսքը, եթե թղթով հնարավոր լիներ անվտանգություն ապահովել, ապա այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացուց ավելի անվտանգ ոչ միտեղ չէր լինի, Հայաստանի Հանրապետությունից ավելի անվտանգ ոչ միտեղ չէր լինի, բայց մենք տեսնում ենք հակառակը, միչև ես այստեղ խոսում եմ, կարող է սպայել մի հատ խրամատ էլի հարցակվեն եւ ռմբակոծեն, իսկ մենք անպաշտպան ենք, ես կան ինչ որ ասում եք թիվի վրա գրացումն է հաշվարկել, հաստատ որ արգեղան դեպքում փոխանցեք կառավարության, ասենք ենթադրենք լսեցին ձեզ, ուզում են զարգացնեն, բայց ուղիներ չգիտեն կոնկրետ, այսպես ասեմ, առաջ հաշվարկված չկա, բայց դա դժվար չէ կազմակերպել, առավել եւս պետությանը, էլ եմ ասում, կան այդ խմբերը թակուն չեն, ծածուկ չեն գործում, առավել եւս պետության համար իրենք տեսանելի են, հայտնի են, տեղերը գիտեն, այդ մարդիկ տարբեր անգամներ առաջարկել են իշխանություններին, պաշտպանության նախարարությանը, որ մենք ունենք այսպիսի մշակած զենք, այսպիսի տեսականի եւ անտարբերության են մատնել, այսինքն դա հաշվարկելը դժվար չէ, ասեմ ձեզ, անգամ կազմակերպություն կա, ով ընդհանրապես 20,000 դոլարի համար
20000 դոլար չունենալու համար չի կարողանում ինքը լուրջ արդեն մշակել է, բայց պետք է փորձարկում եւ չի կարողանում այդ փորձարկումը անել։ Եթե նման ցանկություն ունենան, այսպես ասեմ, մենք կօգնենք։ Մենք կօգնենք իշխանություններին այդ ամենը եւ հաշվարկանել եւ մշակել եւ այդ կազմակերպություններին ինվենտարիզացիա անել եւ հետո գիտեք ինչ, պետք է պաշտպանության նախարարությունը իջեցնի իր պահանջները նաեւ։ Պետք է ինքը հանրահայտություն դա, իջեցնի իր պահանջները, որպեսզի դուք ցավ աշխատեք։